Շիրակի մարզի մի խումբ փաստաբաներ սպառնում են գործադուլով, եթե դատավորների գործունեությունը կազմակերպող բարձրագույն դատական խորհուրդը շարունակի մարզի դատավորներին տեղափոխել Երևան եւ այլ մարզեր։ Հատկապես 2018 թվականից մարզում դատավորների անընդհատ փոփոխությունների հետևանքով ձգձգվում են թե քրեական, թե քաղաքացիական գործերի քննությունը, քանի որ նոր դատավորները գործերի քննությունը զրոյից են սկսում։ Այսօր դժգոհում են Շիրակցի փաստաբանները։ 18-19 թվականներից Շիրակի մարզ մուտք եղած քրեական գործերով չկա որևէ քրեական գործ, որը քննվել եւ ավարտվել է մեկ դատավորի կազմով։ Արամայիս Հայրապետյանի պնդմամբ այս պայմաններում խախտվում են մարդկանց իրավունքները, մեղադրյալները տևական ժամանակ կալանքի տակ են մնում, ազատության մեջ գտնվողները չեն կարողանում դուրս գալ երկրից եւ ընդհանուր առմամբ արդարադատություն չի իրականացվում։ Եվ ստացվում է, որ ամիսներ շարունակ քրեական գործը քննում են, ռեսուրսներ են բաթնվում, եւ բսական քրեական գործը ըստ էության կամ քաղաքացիական գործը ըստ էության որևէ լուծում չի ստանում։ Սա առաջնային խնդիրը։ Հաջորդ խնդիրը, որը տեղափոխությունների պատճառով առաջանում է, դա հիմնական խնդիրը քաղաքացիների իրավունքների մասսայական խախտումներն է։ Փաստաբանների վիճակագրությունը ցույց է տալիս, որ 2018 թվականից հետո փոխվել են Շիրակի մարզի դատարանի գրեթե բոլոր 13 դատավորները։ Վերջի 2-3 տարում Շիրակի մարզում դատավորների տեղի ունեցել 13-14 տեղափոխություն, այսինքն նույնքան, որքան ընդհանուր հաստիկակազմը Շիրակի մարզի դատավորների։ Եվ ավելին ասեմ, Շիրակի մարզում օրինակի համար ամենաերկար դատավորը ով մնացել է շուրջ 1 տարի է, տարի ու կես։ Տարի ու կես աշխատում են, անկամ մի քանի ամիս աշխատում են եւ տեղափոխում են Երևան կամ այլ մարզեր։ Բարձրագույն դատական խորհրդի պաշտոնական կայքեջի համաձայն 13 դատավորի հաստիկ ունեցող Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանում այժմ գործող 9 դատավոր կա, 4 հաստիկ թափուր է։ Պաշտոնական տվյալները վկայում են, որ ամենաերկարակյաց դատավորը Լիլիթ Խաչատրյանն է, որը ծնունդով Գյումրիից է։ Աշխատում է 2011 թվականից։ Դատավորներին Շիրակում սկսել են հաճախ փոխել 2019 թվականից։ Օրինակ, վերջերս նշանակված դատավորներից մեկը 2 ամիս էլ չի աշխատել, դիմում է գրելու Երևան տեղափոխվել։ Փաստաբանները տարակուսած են, ինչու դատավորները չեն ուզում Գյումրիում աշխատել։ Փաստաբան Հայկ Հարությունյանի մոտ 3 տասնյակ վստահորդներից յուրաքանչյուրը 2019-ից 3 դատավոր է փոխել։ Փաստաբանն անգամ սեփական հաշվարկն է արել, թե այս տեղափոխությունների հետևանքով որքան անիմաստ գումար է ծախսվել։ 4 դատավոր միանգամից քրեականով տեղափոխելով, եթե հաշվում ենք գոնե 3 միլիոն ծախսվել է մի դատավորի վրա մի ամսվա կտրվածքով, եթե մի տարվա կտրվածքով վերցնենք, 4 դատավոր դեպքում լինում է, որ ամիսը 12 միլիոն եւ տարվա կտրվածքով գալիս է 100 միլիոնը անցնում է։ Մինչ Շիրակցի փաստաբանները պնդում են, որ այս ամենի պատճառը բարձրագույն դատական խորհրդի կառավարման թերություններն են, այդ կառույցից հայտարարում են, վիճակն այդքան էլ վատ չէ։ Խորհրդի անդամ Վիգեն Քոչարյանն այդուհանդերձ ընդունում է, վիճակը սրվեց, երբ վերջին 1 տարում դատարանից 6 դատավոր տեղափոխվեց, մեկն Արմավիրի մարս, մյուսները Երևան։ Քոչարյանն ասում է, որ բարձրագույն դատական խորհուրդը սովորաբար դատավորներին տեղափոխում է նրանց իսկ դիմումների հիման վրա, բայց դրանք ոչ միշտ են բավարարվում։ Այո, յուրաքանչյուր դատավոր իրավունք ունի դիմել բարձրագույն դատական խորհրդին համապատասխան խնդրանքով, հատկապես այն դեպքում, երբ որ նա աշխատում է իր մշտական բնակության վայրից հեռու։ Եվ բարձրագույն դատական խորհուրդն էլ տվյալ հարցի հետ կապված բոլոր հանգամանքները քննարկելով համապատասխան որոշում է ընդունում։ Քոչարյանի տվյալներով դատավորների Երևան տեղափոխման դիմումների մեծ մասը 70%-ը մերժվում են։ Բարձրագույն դատական խորհրդի անդամն ասում է, դատավորների թեկնածուների մեծ մասը Երևանից է, այստեղից էլ Երևանում աշխատելու ցանկությունը, բայց կա մեկ այլ գործոն՝ դատավորների առաջխաղացումը, երբ նրանց տեղափոխում են վերադաս դատական ատյաններ։ Սրանց էլ ավելանում է հիմնականը՝ դատարանների գերծանրաբեռնվածությունը, սա էլ պատճառ է դառնում, որ դատական գործերի քննությունը ձգձգվում է, ասում է բարձրագույն դատական խորհրդի անդամը։ Կառավարության ազգային ժողովի հետ քննարկումներ են տարվում մի քանի տասնյակ նոր դատավորների հաստիկներ ավելացնելու, որպիսի այդ գերծանրաբեռնվածության խնդիրը լուծենք։ Մինչդեռ Գյումրիի ասպարեզ ակումբի ուսումնասիրությունը փաստում է, դատարանների ծանրաբեռնվածության գլխավոր պատճառը դատավորների հաճախակի փոփոխությունն է։ Ըստ ուսումնասիրության, դատաքնությունների ձգձգման պատճառներից են նաև փորձաքնությունների, ծանոթությունների ուշացումները եւ տեխնիկական հարցերը, որոնք ուղիղ ազդեցություն են ունենում արդար դատաքնության վրա։